բոլորին, բարի գալուստ, իմ Ալիք։ Այսօր միասին կպատրաստենք շատ համեղ կարկանդակներ, իսկ միջուկը կարտոֆիլով։ Ինչը մեզ անճաշեշտ։ Մեզ պետք է 1.5 լիտր մածուն, հետո մածունի մեջ կավելացնենք 2 ձու։ Այնուհետև կավելացնեմ 1 թեյ կտոր սոդա և 1 թեյ կտոր աղ, ինչպես նաև 3 ճաշի կտոր բուսայուղ։ Եվ սկսենք խառնել։ Լավ, խառնելուց հետո կավելացնենք ալյուրը, այս խմորի տարբերակը շատ համեղ է, չկա ոչ մի խմորի, չի և այլ ուրիշ ոչ առողջարար բաղադրիչներ, և այս խմորը շատ փափուկ է ստացվում ու ուտելուց ուղղակի բերանում հալչում է։ Հիմա կլցնենք ալյուրը, պետք է ունենանք ձեռքերին չկպչող, բայց փափուկ խմոր, չպետք է շատ պինդ լինի։ Այսքանն էր բաղադրիչները մեր խմորի, տեսեք, փափուկ և ձեռքերին չկպչող խմոր ստացանք։ Հիմա սա անպայման դնում ենք 1 ժամ հանգստանա, վրան պարտադիր սրբիչ ենք դնում և սպասենք 1 ժամ։ Մինչ մեր խմորը կհանգստանա, այդ ընթացքում էլ կտրատում ենք մեր կարտոֆիլը և դնում ենք որպեսի խաշվի։ Չմոռանամ նաև ասել, որ կտրատել եմ 5-6 միջին չափի կարտոֆիլ։ Կտրատենք նաև միջուկի համար սոխը, որը պետք է դապակենք, դուտենք բոլորս էլ և պետք է խառնենք կարտոֆիլին։ Մանուր մանուր, որպեսի ատամիտակ չմգնիք մեզ պահաչ չմգնիք։ Մի քիչ տապակվելուց հետո արդեն կսկսեմ ավելացնել պղպեղները, մի քիչ սև պղպեղ, և մի քիչ էլ կարմիր պղպեղ, կարմիր պղպեղը ավելի առատ։ Ահա և վերջ, հիմա կարտոֆիլն էլ կպատրաստվի, կվերջացվի և միասին կխառնենք, թողնենք նաև մի փոքր կանաչի ավելացնել, ես այդքան էլ չեմ սիրում կանաչը, բայց կարելի է մի փոքրիկ ավելացնել ցանկության դեպքում, վերջ մեր միջուկը պատրաստ է արդեն։ Շատերը տարբեր ձևով են տրորում, ես քիչ-քիչ լցնում եմ և սկսում եմ տրորել, որպեսի լավ իրարով կա համերը։ Լավ խառնեցի, մի քիչ էլ ավելացրեցի կծու կարմիր տակտեղ, տեսեք ինչ սիրուն գույն ունի շատ, իրականում ավելի գեղեցիկ գույն ունի։ Հիմա սկսենք խմորը բացել, մինչ այդ էլ մեր միջուկը մի քիչ կսարի։ Տեսեք ինչ լավ սիրուն հանգստացել է մեր խմորը, հիմա կսկսենք արդեն անել մեր կարկանդակները։ Տարբեր ձևերով են անում, կա որ փոքրիկ գնդիկներ են անում, շարում են և սկսում են բացել ու միջուկը լցնել վրան, և կա որ
մի անգամից մեծ ենք բացում գտնակով և բաժակի օգնությամբ սկսում ենք կլորներ կտրատել։ Հիմա ով ինչպես կցանկանա, այդպես էլ կանում։ Չկոնելով խմով է ստացվել։ Հիմա կտիսեմ։ Ես կբացեմ և կսկսեմ բաժակով սիրուն կլորակներ կտրատել։ Նախ ուզում ասել, որ խմորը ուղղակի հրաշք է, մեր փափկությունը տեսեք, ու ասում եմ, այս տարբերակը համ հեշտ է, համըլ շատ համեղ։ Ուրեմն, խմորը բացում ենք ոչ շատ բարակ, ոչ էլ հաստ, մոտավորապես երևի 5 մմ չափով։ Հիմա կսկսեմ բաժակի օգնությամբ կտրատել կլորակները մեր։ Սա մի քիչ ենք բացելու և միջուկը դնում ենք վրան ու կեղեցիկ փակում, ես փոքր եմ սիրում, ես շատ մեծ չեմ սիրում կարկանդակները, դեն շարունակեմ։ Հերցում ենք խմորը, ուղղակի չեմ կարող բացատրել, ինչ հրաշք խմորը փափկությունը չեք պատկերացնի։ Լցնում ենք կարտոֆիլը։ Եվ սկսում ենք փակել։ Ստացվում է խմորը բարակ, միջուկը առատ, շատ համով է ստացվում։ Անպայման կփորձեք այս խմորով գուցե և ծանոթ է ձեզ գուցե և հենց դուք այս բաղադրատում սովեք պատրաստում։ Եվ վերջ, այս հրաշքը պատրաստ է։ Բուսայովը լավ տաքացնում ենք և սկսում ենք դնել արդեն մեր կարկանդակները։ Այսքան էր սիրելիներս, տեսակ ինչքան հեշտ էր պատրաստման եղանակը և հաստատ համեղ, տեսեք ինչքան լավն է խրտխրթան, իսկ միջուկը փափուկ և բարակ։ Շնորհակալ եմ, որ դիտում եք ինձ, հետևում եք ինձ, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, ցտեսություն։